մեծ համացանցով եմ հաստատող, ըստ որի Հայաստանը Ադրբեջանի եւ Ռուսաստանի հետ պայմանավորվածություն ունի եւ այդ հաստատքի ուժեր բովանդակության փոքր մասներ հանրայնացված, այսօր դրան անդրադարձավ նաեւ վարչապետը, բայց չհերքեց, որ հաստատուղ կա եւ ավելին ասած, որ պատրաստ է ստորագրելու այդ հաստատուղը, որովհետեւ ինչպես Նիկոլ Փաշինյանը պնդեց, դա փոխում է 100%-ով իր ասելով, փոխում է Հայաստանի շահերից։ Պարոն Մարուկյան, ինչ է պատրաստվում անել ընդդիմությունը, նաեւ խորհրդարանական ընդդիմությունը, որպեսզի հասկանանք, թե ինչ հաստատուղ է պատրաստվում ստորագրել Նիկոլ Փաշինյանը եւ առաջին ասեմ, որ մենք հենց հիմա կազում ենք հայտարարության տեքստ, որը հիմք է ծառայելու արտահերնիստ գումարելու համար։ Հայտարարության տեքստի բովանդակությունը մոտավորապես կարող եմ ասել հետևյալն է լինելու, որ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության եւ միջազգային պայմանագրերի մասին օրենքի համաձայն քաղաքական, ռազմական, ինչպես նաեւ մարդու իրավունքներին առնչվող որևէ փաստաթուղթ ստորագրվելու պարագայում պետք է նշված փաստաթուղթը վավերացվի Հայաստանի Հանրապետության խորհրդանում։ Սա մեկ, երկրորդը Հայաստանի Հանրապետության ժողովրդի թիկունքում հերթական անգամ փաստաթուղթ է նախապատրաստվել, որի բովանդակությունից տեղեկություն չունեն ոչ խորհրդարանի պատգամավորները, ոչ էլ կարծում եմ կառավարության անդամների մեծ մասը, ոչ էլ որևէ ընտրված այլ պաշտոնյա, եւ այս իմաստով կրկին առանց ժողովրդի կամ ժողովրդի ներկայացուցիչների այդ քննարկումների իրազեկելու նրանց եւ Հայաստանի Հանրապետության այդ 100%-անոց շահերի մասին իրազեկելու հերթական process-ն է ընթանում։ Եվ սրա հետ կապված մենք նախաձեռնում ենք արտահերթ խորհրդանի նիստ այսօր, քիչ առաջ խոսեցի ԲԿ խմբակցության մեր գործընկեր Արման Աբովյանի հետ, քննարկում ենք հիմա արագ նիստը գումարելու հարցը, հայտարարությունը որ կպատրաստենք արդեն դա կտրամադրենք նաև մեր գործընկերներին։ Դուք գիտեք, որ առանց նախագծի անհնար է նիստ գումարել արտահերթ նիստ գումարել, դա մարդ անհրաժեշտ է, որ լինի անպայման որևէ փաստաթուղթ դրա տակ դրված։ Եվ ես կարծում եմ, որ այդ հայտարարությունը հենց լինելու է այն հայտարարությունը, որը խոսում է այն մասին, որ սահմանադրությամբ միջազգային պայմանագրերի մասին մեր օրենքի համաձայն չի կարող մեր սահմանների, նայեք, սահմանների հարցը մարդու իրավունքների առնչվող հարց է, հետեւաբար միայն խորհրդանի վավերացումը պահանջում։ Քաղաքական բնույթի փաստաթուղթ, որը էլի սահմաններին առնչվում եւ տարածքային ամբողջականությանը, էլի խորհրդանի վավերացման փաստաթուղթ է եւ չի կարող այդ փաստաթուղթը ստորագրվել եւ հետո սահմանադրական դատարան չուղարկվել եւ հետո խորհրդանում չվավերացվել։ Դա հստակության, դա բացառելու համար, մենք այս հայտարարությունը նախաձեռնել ենք, որ հիմա ընդունենք։ Սա մեկ, երկրորդը, նաեւ ես առավոտյան հայտարարությամբ եմ հանդես եկել, առայն որ վարչապետը պետք է մարամասն ներկայացնի, եւ ես սպասում եմ, որ կառավարության նիստի ժամանակ նա մարամասն կներկայացնի, ինչի մասին է խոսքը գնում, բայց նա խուսափեց եւ չներկայացրեց, ասելով որ 100%-ով բխում է Հայաստանի Հանրապետության շահերից։ Հայաստանի Հանրապետության շահերի քաղաքական փաստաթուղթ հրապարակել այս խոսքը։ Հայաստանի Հանրապետության շահերի ընկալումները շատ տարբեր կարող են լինել մեր համար, վարչապետի համար եւ այլ ուժերի համար, եւ հետեւաբար Հայաստանի Հանրապետության շահերից բխող այդ փաստաթուղթը պետք է մարամասն ներկայացվի առնվազն խորհրդանի քննարկմանը, առնվազն, որից հետո կորոշվի դա շահերից է բխում թե շահերից չի բխում, քանի որ մենք չունենք օբյեկտիվ տեղեկատվություն առայն, թե ինչա այդ փաստաթուղթը իրանից ներկայացնում, ինչի մասին է այդ փաստաթուղթը։ Մենք չենք կարող ասել, դա բխում է Հայաստանի Հանրապետության շահերից, թե չի բխում Հայաստանի Հանրապետության շահերից։ Դուք ասում եք, որ բովանդակությունը հանրությունը, թե գոնե քաղաքական ուժերը, դուք ինչպես եք պատկերացնում դրա դրա հասանելիությունը։ Դուք եթե լավ բան արվում, ոչ կարելի այն լինել անհասանելի։ Լավ բանը ոչ կարելի է թաքցնել, բայց ժողովուրդը ուրախանա, ասի ապրեք, ես ի՞նչ լավ բան եք անում, ոչ կարելի լավ բանը թաքցնել։ Ես պատկերացնում եմ հետևյալ կեր, որ այն պետք է հրապարակվի որպես նախագիծ, որ ժողովուրդ ջան, ես պատրաստվում եմ ես փաստաթուղթը ստորագրել, ես կարծում եմ, որ սա լավ բան է, Ա սրա համար, Բ սրա համար, Գ սրա համար, եւ մարամասնին, թե ոնց է լավ բան, եւ ժողովուրդը կամ ժողովրդի կողմից ընտրված մարդիկ կորոշեն դա լավ բան է թե վատ բան է, եւ որն է դրա հետևանքը, եւ ինչ ենք մենք անում։ Եվ ես իմաստով գիտեք, որ երկիրը հիմա շատ լարված վիճակում ենք բոլորս, ամբողջ գիշերել դա ինձ առաջել այդ տեսանյութի հրապարակումով, մինչև տեսանյութը այդ ինֆորմացիան, որ սպրտվեց, երկրի ղեկավարը ընդունում է, որ մեր երկրի տարածքում 600 ադրբեջանցի զինվորականներ կան, եւ նրանք դուրս չեն գալիս այդ զինվորականները, մենք Մոսկվայում բարձր մակարդակում այս ինֆորմացիան ենք ասում, ասում ենք, որ պետքա դուրս գան, այսինքն
Նայեք, մեր ունեցած լիազորությունների համատեքստում, ինչ հնարավոր է, արվել է, արվում է եւ արվելու է։ Մնացածը ընթացքում է։ Բանը մենք ազգային ժողով, մեծամասնությունը իրենք են։ Իրենք կընդհակեն կանցկացնեն, ասենք։ Ես չեմ կարծում, նայեք, ժողովրդի ճնշում կարող է լինել եւ այդ փաստաթուղթը չվավերացվել։ Դուք այդ միանշանակ մի ասեք, որ եթե մեծամասնություն են, կարող են այդ փաստաթուղթը վավերացնել։ Օրինակ նոյեմբերին ինձ ստորագրված փաստաթուղթը, այդ ինչի՞ չէին բերում խորհրդանու վավերացնեն։ Էլի մեծամասնություն չէին։ Չէ, որովհետեւ գիտեին, որ բերեն չեն կարողանալու վավերացնել։ Եվ դրա համար էլ հիմա այս շրջանցել խորհրդանին այլևս չի ստացվելու, որովհետև եթե նոյեմբերի 9-ի փաստաթուղթը Արցախում ընթացող պատերազմի դադարեցման վերաբերում, հա, հրադադարի վերաբերյալ հայտարարություն, այս հայտարարությունը կամ հայտարարությունը համաձայնագիրը դեռ պարզ չինչա, այս փաստաթուղթը Հայաստանի Հանրապետության արդեն սուվերեն տարածքի սահմանների մասին է լինելու, որքանով որ ես հասկանում եմ ըստ տարածվող տեղեկությունների։ Պարոն Մարկյան, Միքայել Մինասյանի հրապարակած բովանդակության մեջ խոսվում է Տավուշի մարզի 3 գյուղերի եւ Արարատի մարզի 1 գյուղի մասին, որոնք ըստ փաստաթղթի մեջ իր մեկնաբանությունը։ Ես չեմ կարող մեկնաբանությունը մեկնաբանել։ Դրանք առարկա են դառնալու։ Դուք նման տեղեկություններ ունեք կամ եթե անվտանգության օրինակ խորհրդի նիստերին մի քանի անգամ փակ նիստերի մասին։ Ես ցանկացած մտավախություն ունեմ։ Ես ոչ մի փակ նիստի չեմ մասնակցել, որի մասին տեղեկատվություն չեմ տվել։ Ես որևէ նման փակ նիստից տեղեկատվություն չունեմ։ Վերջին բոլոր ազգային անվտանգության խորհրդի նիստերին, վերջին 1 ամսվա, 2 ամսվա, 3 ամսվա որևէ ընդդիմադիր գործից չի հրավիրվել։ Մենք տեղեկություն չունենք այնտեղ։ Ինչ են քննարկում, որ տարածքների մասին են քննարկում, սահմանի ինչ հատված են քննարկում եւ ընդհանրապես ինչ են քննարկում։ Ինչպես եք վերաբերում Հայաստանի Հանրապետության քաղաքական ընդդիմություն եք, ասում եք, հա, տեղեկություն չունենք, ո՞նց եք հասնում այդ իրավիճակին։ Գնացեք դռները ջարդեք։ Բայց հիմա արտահերթ տեղեկություն տվեք։ Կներեք, բայց հիմա որ արտահերթ նիստ են հրավիրում, ես կրկնում եմ, մեր լիազորությունների եւ մեր ունեցած մեխանիզմների շրջանակները, այնա ինչ որ ես ձեզ ասում եմ։ Այո, կարող ենք մի բան, չեմ, մի 10 լիտր բենզին վերցնել, նա մի հատ ինչ-որ շենք այրել, եթե դա օգուտ կտա, եկեք անենք։ Բայց ես չէ, ուզում եմ ասել, յուրաքանչյուր ուժ ունի իր լիազորությունը։ Բայց որ 73% գնում եք Նիկոլեիկ ընտրում, ի՞նչ եք սպասում։ Չեք սպասում, որ էսպես է լինել։ Բայց այդպես է լինում։ Եթե ունենում եք իշխանություն, որը 73% համապետական ընտրության ժամանակաձայն հավաքում, 84%, 83% Երևանի ընտրությունային հավաքում, հետո այս ձևի է լինելու։ Որտեղ չի բողոքարկել ընտրությունը։ Որտեղ ժողովուրդն է ընտրել, ինչը բողոքարկել։ Դուք չեք ընտրել, այլ դուք այս կանգնազմակը։ Ձեր ընտրած իշխանությունը, ինչ ուզենա չի անի, ընդդիմությունը դիտատեղում։ Իշխանությունը ինչ ուզենա չի կարողանել, եթե իշխանությունը չտա ժողովուրդը այդքան լիազորություն։ Այս մեկ, երկրորդը, այս ունեցած համանդրությամբ, որը որ ժառանգել է հեղափոխական իշխանությունը եւ չի փոխում մինչեւ այսօր, սրանք այն լիազորություններն են, որոնք կան։ Եվ այդ համանդրության հայրերը այսօր ամենաբարձր գոռացողներն են։ Այս ապականված համակարգը, որ իրանք դրել են եւ Նիկոլին էլ դրել են այդ համակարգի վրա, այդ մարդիկ են հիմա գոռում ամենաբարձրը, որ վայ, բա լիազորություններ չկա։ Այդ դուք եք գրել, որ լիազորություններ չլինի։ Հիմա լիազորություն ունենք արտահերնից հրավիրելու, հրավիրում ենք։ Ուրիշ լիազորություն, եթե ունենք, չենք օգտագործում, ասեք, կարա չենք։ Կարա տեղյակ չեն մենք մեր լիազորությունը։ Մեծամասնությունից ստորագրություն։ Ես ռեյտինգի մասին չեմ մտածում, ես պետության սահմանների մասին եմ մտածում։ Հասարակության, հասարակության լիդերությունը կստանձնեք, հասարակությունը կգար ձեր հետևից։ Այս սահմանը։ Եվ ինչ պետք է անեն։ Այսինքն դուք ինչ եք ուզում, դուք ուզում եք, մի րոպե, դուք այսինքն ինձ հիմա կոչ եք անում պետական կարգը բռնի տապալելու վերաբերյալ։ Բայց ձեր համանդրական կարգը բռնի տապալելու մասին քո չէ հենց հիմա անում։ Եթե արտահերտ ռիսկ եք դիտում։ Ես չեմ այդպես ընկալում, դա ձեր ասածն է։ Մոնովեջը մի բան արեք։ Մենդիմությունը մի բան անելու մեխանիզմներ ունի, այդ մեխանիզմները դրանք են, ինչի մասին ես խոսեցի այս ճեպազրույցի սկզբի հատվածում։ Էս այդ մեխանիզմները։ Ձեր տված մեխանիզմները դրանք են, այդ ձեր փայփայած իշխանության։ Պարոն Մարկյան, մեծամասնությունից ասել են կմիանան ստորագրությունը վանդ։ Ես մեծամասնության հետ դա չեմ քննարկել, որովհետև մեծամասնությունը չեմ կարծում, թե կուզենա նման նիստ գումարվի։ Մենք կարող ենք երկու ֆրակցիայով նման նիստ գումարել եւ ես խոսել եմ ԲԿ-ի քարտուղարի հետ։ Եթե կմիանան, որ գումարվի, ավելի պայծառ, ավելի լավ։ Բայց նիստը իրենք
իրենց արդեն Ժորժ ջան, եթե բայց բան, ես ասում եմ, մենք ունենք այս մեխանիզմը կիրառելու ենք։ Հիմա կկիրառենք, դուք էլ լոբինգ արեք, որ գումարվի այդ նիստը, բայց ձեր ձեռքինա սա մեդիաներ է, սա Ահ մեջան ձեր ձերքին, ասեք թե ո՞նց է որ արտահերտ նիստին ներկայանա վարչապետի պաշտոնակատարը եւ պարզաբանի ինչ ֆորմատով այն։ Այո, պատգամավորն է գործադրյակել։ Կարող ինքը ներկայանալ, կարող է խայտառակեղած գլխավոր շտաբի պետը ներկայանալ, կարող է խայտառակված ՊՆ-նախարարը ներկայանալ, չի՞ խայտառակված մյուս իրանց ներկայացիչները ներկայանան, ով ուզմա ներկայանա։ Մեզ պետք է տեղեկատվություն, մեզ պետք է այդ թղթի նախագիծը, այդ նախագիծը որ հասկանանք ինչա կատարվում։ Եվ մի հարց է, պարոն Մարուկյան, տեսեք, անցել է ավելի քան 1 շաբաթ, ինչ Հայաստանը դիմել է ՀԱՊԿ-ին, դիմել է երկկողմ պայմանագրով Ռուսաստանին, եւ այս երկու պաշտոնական դիմումներին ի պատասխան մենք ստանում ենք Ռուսաստանից արձագանք, որ իրենք պատրաստվում են միջնորդի դեր ստանձնել եւ քննարկել սահմանների սահմանագծման, սահմանների ճշգրտման հարցով հանձնաժողովի ստեղծման հարց եւ այլն։ Ինչպես է գնահատում այս արձագանքը Ռուսաստանի եւ ընդհանրապես ՀԱՊԿ-ի, եթե արձագանք կա իհարկե, այս 1 շաբաթից ավելի դիմումի ֆոնին իրադարձությունները։ ՀԱՊԿ-ի որևէ ֆորմատում մենք ներգրաված չենք, ես ՌԴՊ դումայի նախագահին ուղիղ ասել եմ, որ մենք ակնկալում ենք ՀԱՊԿ պարլամենտական ասամբլիայից, քանի որ ՌԴ դումայի նախագահը պարլամենտական ասամբլիայի ներկայացուցիչ է, հստակ աներկբա արձագանք եւ հայտարարություն, որ անդամ պետության սահմանը շփման գիծը չպետք է խախտվի եւ անդամ պետության տարածքից պետք է դուրս գան ադրբեջանական զորքերը։ Ի պատասխան մեզ ասվել է, որ իրենց դիրքորոշումը համապատասխանում է Հայաստանի դիրքորոշման հետ, առայն որ ադրբեջանական զորքերը պետք է դուրս գան այդ տարածքից։ Բայց իրենք ինչ են արել։ Էս ա եղել մեր ունեցած հնարավորությունը, էս էլ արել են։ Իրենք են ինչ որ առաջարկել են, խոսում են Նիկոլ Փաշինյանի հետ, որ հարցը իրան տեսնեք, հարցերը։ Նիկոլ Փաշինյանը մեզ չի ասել։ Ինչ են իրան առաջարկել։ Դուք ինչպես եք գնահատում այս գործընթացը։ Ակնկալվում էր, ինչպես իշխանություններ հայտարարում, 3 օրվա ընթացքում ստանալ ՀԱՊԿ-ի արձագանք, ստանալ Ռուսաստանի արձագանք կոնկրետ գործողությունների միջոցով, բայց մենք ստանում ենք իրենց առաջարկները հանձնաժողով ձևավորել, միջնորդի դեր ստանձնել։ Այդ հարցը լավ կլիներ, օրինակ տայիք անվտանգության խորհրդի քարտուղարին, որը հեղափոխության մասին դիրքեր գրում, այնքան ազատ ժամանակ ուներ, մինչև պատերազմը։ Եվ հետեւաբար ես չեմ կարող ասել այդ ընթացակարգը 3 օր ատեղում թե 4 օր, ես կարող եմ ասել, որ ճիշտ էր դիմել ՀԱՊԿ-ին, ճիշտ էր դիմել Ռուսաստանի Դաշնությանը, եւ այդ դիմումները ներկայացվել են։ Իսկ ինչ ենք ստացել։ Այդ մասով ճիշտ արվել։ Թե ինչ ենք ստացել, ես չեմ խոսում Վլադիմիր Պուտինի հետ, խոսում եմ Նիկոլ Փաշինյանի հետ։ Իդեմ ինչ է։ Բայց process-ները հանրային են նաեւ ինչ որ արվում։ Չէ, process-ները հանրային չեն, եթե հանրային լիներ։ Բացահայտ, այսինքն Լավրով ասում է, մենք պատրաստ ենք ստանձնել միջնորդի դեր։ Հասկացա։ Մեր արձագանք ակնկալված։ Պրոցեսները հանրային չեն, որովհետև այդ քննարկումները ստվերում են եւ մենք տեղեկություն չունենք, այդ տեղեկությունը չի փոխանցվում։ Նաեւ դրա համար ենք ուզում, որ այս քննարկումը կազմակերպենք։ Իսկ վերաբերում է միջնորդ լինելուն, ապա այստեղ հարց է առաջանում։ Որ Ադրբեջանը հաղթի անդամ եւ իրենք։ Որ դուք ձեր տունը չպաշտպանեք։ Ձեր հարևանին կարող եք խնդրել ձեր տունը պաշտպանել։ Ինչքան էլ որ դա լավ հարևան լինի, մենք մեր սահմանների վրա զորք չենք ունեցել։ Այո, ի՞նչ անենք։ Պայմանագրեր ունենք իրենց։ Դա Ռուսաստանի սահմանն է, թե Հայաստանի։ Պայմանագիր ունենք իրենց։ Այո, պայմանագիր ունենք, այդ պայմանագիրը նրա մասին է, որ մենք բանը սահմանապահ չենք ունենալու, իրենք են ունենալու։ Այսինքն ես ուզում եմ հասկանամ, ես ուզում եմ հասկանամ, մենք պետություն, մենք ուզում ենք մենք պետություն ունենանք, թե չենք ուզում։ Պետք ասում եք ճիշտ է դիմելը, եթե ճիշտ է դիմելը։ Հա ճիշտ է դիմելը, որովհետև եթե չենք դիմում, երկրորդ ալիքներ լինելու, որ չենք դիմել Ռուսաստանին, դրա համար էլ չեն աջակցում ձեզ։ Լավ, դիմումից հետո արձագանքը ո՞նց է գնահատում դուք որպես ընդդիմություն։ Ձեր արձագանքի մասին մենք տեղեկություն չունենք։ Մենք ունենք տեղեկություն, որ որևէ գործողություններ այս բանին չի իրականացվում։ Ինչ գործողությունները հայկական կողմը ակնկալել։ Ռազմական աջակցության մասին էր խոսքը։ Ռազմական աջակցություն, հայկական կողմը ռազմական գործողություններ է իրականացնում, չեն աջակցում։ Բայց կան նման երաշխիքներ, հայկական կողմը իր զինուժը կուտակել է երկու ուղություններով, որ եթե հանկարծ տեղի ունենա էսկալացիա, մեր զինված ուժերը այնտեղ են հիմա կենտրոնացած, բոլորս դրա մասին գիտենք եւ նաեւ իրազեկված են բնականաբար ՀԱՊ գործընկերները, նաեւ Ռուսաստանի Դաշնությունը։ Դանից զատ ի՞նչ է քննարկվում։ Քննարկվում է, որ օրինակ եթե մենք սկսենք կրակերը, դուք մեզ հետ կկրակեք, թե չէ։ Ես դրա մասին տեղեկություն չունեմ, որ ես ձեզ ասեմ։ Դուք հիմա ինձ հարցնում եք բաներ, որը գիտի միայն վարչապետը, ենթադրում եմ ՊՆ-նախարարը, մեկ է կարող գլխավոր շտաբը։ Բայց իրենց չի քրակել։ Ըստ էսա, պարոն Մարուկյան, Փաշինյանը ինչ է, ինչ է այս չլսեց։
Հայաստանի տարածքից վերելու համար, շփվելու համար պետք է անպայմանային հարկին, այսինքն Ուրեմն դրա մասին խոսել ենք 500 զինվորին ոչնչացնելը այս պահին մեզ համար խնդիր չի մեր զինված ուժերի համար բայց այդտեղ կարևոր հանգամանք կա եթե մենք լոբինգ անենք որ 500 զինվորին հենց հիմա ոչնչացնեն դրա հետագա գործողությունները եւ սցենարը մոտարապես պատկերացնում եք թե ինչա պատկերացնում եք որ դա ինչա այսինքն դա նշանակում է Հայաստանը 6 ամիս անց պատերազմից հետո կրկին ներքաշվի նոր պատերազմի մեջ արդեն Հայաստանի Հանրապետության տարածքում։ Հիմա եթե կա տարբերակ բանակցություններով, այս վիճակից դուրս գալ, դա լավ տարբերակ է։ Եթե դա չստացվի, այդ պատերազմը կա ու կա։ Միշտ կա։ Պատերազմ միշտ հնարավոր է անել, միշտ կարելի է կրակել ինչ-որ մեկի վրա։ Ասենք մի հատ գրադի կայան կանգնացնեն այնտեղ, կրակեն այդ 500 հոգին կոչնչանան։ Դրա մասին չի խոսքը գնում։ Շարունակության մասին է խոսքը գնում։ Հիմա դուք ուզում եք պատերազմ անենք, թե՞ չէ, բայց ի՞նչ եք առաջարկում։ Բայց 500 հոգու համար պատմում եք, եթե դուք ուզում եք պահանջներ եք ներկայացնել, ինչի՞ բան։ Բանը Տաջիկի չի գալիս մեզ պաշտպան։ Կամ չգիտեմ։ Այ, ինձ որ տեսնեք Ամենատարածքային խորհրդի քարտուղարին իրան ասում։ Մարության, ըստ ձեզ Փաշինյանը ինչու՞ այսօր չէր խոսում այդ փաստաթղթի մասին, որը պարզվեց, այսինքն բանակցվել է, եւ նա նշեց կառավարության Եվ այն պարագայում, երբ նա ասում էր, որ ժողովրդին է իշխանությունը պատկանում եւ ոչինչ թաքուն չի արվելու, հիմա այսօր որոշակի փակագծեր բացվում է։ Ինձ արդյունքով ինքը մտածում է, որ ինքը ժողովուրդն է եւ այն ինչ որ ինքը գիտի, հետեւաբար ժողովուրդը գիտի եւ ժողովրդից թաքուն չի։ Պետք է իրան սթափեցնել, որ ինքը ժողովուրդը չի եւ ժողովուրդը չգիտի ինքը ինչա բանակցում։ Իսկ իմ ճեպազրույցի ամենաառաջին հատվածում ես ասացի, որ հերթական անգամ ժողովրդի թիկունքում փաստաթուղթ է բանակցվել, որից տեղյակ չի ոչ ժողովուրդը, ոչ ժողովրդի կողմից ընտրված ոչ մի ներկայացուցիչ։ Եվ ինքը կարծելով, որ ինքը գիտի, կարծում է երևի, որ ժողովրդը գիտի, բայց ժողովրդը չգիտի։ Մենք էլ հիմա ուզում ենք արդեր նիստ հրավիրել, այսինքն գիշեր այդ ինֆորմացիան ստանալուց հետո, որպեսզի բերենք իրենց այստեղ եւ այդ տեղեկատվությունը ստանանք եւ պահանջենք այդ նույն ժողովրդի անունից, որ դուք չեք կարող ժողովրդի թիկունքում բանբանակցել, բանստորագրել եւ միասնյա պնդել, որ այդ ամենը բխում է Հայաստանի Հանրապետության շահերից 100%-ով։ Բերեք կարդանք հիմա, եթե լավ բան է, բարդա չէ որ լավ բան լինի, ասենք լավ բան է, շնորհակալ եմ, ինչ ասեմ։ Խորհուրդ չէ։ Այո, Կազմային ժողովի կանոնակարգ օրենքով ընդհանրակարգ է այնպիսին, որ եթե արտահայտ միստես գումարում եւ դա ուզում ես, որ շատ հրատապ լինի, պետք է Ազգային ժողովի խորհուրդը այն բավարարի։ Անցած անգամ տեսակ, որ խորհուրդը բավարարեց եւ ստացվեց մեզ գումարել, հույս ունենանք, որ այսօր էլ կստացվի։ Եթե ոչ, ուրեմն արտահերնից չի կարող տեղի ունենալ։ Դա համար ես ձեզ կոչ եմ անում, դուք էլ նույնպես ճնշել իշխանական պատգամավորներին, իշխող խմբակցությանը, որ Ազգային ժողովի խորհրդի նիստը տեղի ունենա եւ Ազգային ժողովի խորհրդի նիստի արդյունքներով գումարվի արտահերտ նիստ, որի ժամանակ մենք բոլորս կարող ենք իմանալ, թե ինչն է բխում Հայաստանի Հանրապետության 100%-անոց շահերից եւ ինչը չի բխում 100%-անոց շահերից։ Հակառակ պարագայում այլ իրավիճակ կլինի, թե կարծում եք հանրությունն է կմոստանա։ Եթե չգումարվի նիստ, եթե չպարզաբանումներ չտրվեն, ես կարծում եմ ներքաղաքական լարվածությունը եւ իրավիճակը այնքան է պրկված, որ կարող են լինել անկանխատեսելի հետևանքներ։ Ինչը բնականաբար ունենալով Հայաստանի Հանրապետության տարածքում 600 ադրբեջանցի զինվորներ եւ զինված ուժեր, այնքան էլ լավ սցենար չի։ Դուք ժամանակին լավ հարաբերություններ ունեիք Նիկոլ Փաշինյանի հետ, զանգում էիք, խոսում էիք։ Ժամանակին Նիկոլ Փաշինյանը, որ թերթի խմբագ իր էր, ձեր հետ էր սուրճ խմում։ Ժամանակին որ նա լրագրող էր, դուք էլ իրար հետ, ասենք, էքսկուրսիա էիք գնում։ Հետո ես հիշում։ Բայց ձեր հետ սուրճ խմություն եղել է։ Իմ հետ էլ։ Հարցը ուրիշ բան է։ Այո։ Հասկանեք, կարևոր հարցը, նայեք, կարևոր բովանդակային հարցը։ Իջեցնում եք սուրճ խմելու կենցաղային։ Ես չեմ իջեցնում։ Մա դուք նոր իջեցեցի։ Դուք նոր իջեցեցի։ Հիմա էլ Փաշինյանի հետ։ Այս կարևոր հարցը չեք կարողանում զանգեք տեղեկատվություն ստանաք Երկ Դաշինքի։ Մեր հարաբերությունները վաղուց է կտրված, այն օրից սկսած, երբ որ մենք չենք մասնակցել հեղափոխությանը։ Եթե դա ձեզ համար նորություն է, կրկին ես հիշեցնեմ, ես ձեզ դուք իմանաք, լավ։ Thank you.